Ես կարծում եմ, որ մարդը ընդունելի է չափի մեջ, չասեմ գեղեցիկ է, այլ ընդունելի է չափի մեջ. Երբ անչափության դավանանք է ունենում, արդեն իսկ դառնում է ծիծաղելի և զավեշտի մասին. Երյա, կնդիմություն, հետո բարգավաճ, բարգավաճի շուրջը հավաքվել, երբեմն ողորմություն խնդրել, հետո առաջ գնալ, հետո հայտարարություն ամբողջ աշխարհով, որ մեծ գործ են կատարում և շտաբներ ենք բացում. Հետո ամիսներն անցնում են, ամփոփում, որ շտաբները բացեցինք և մի փոքր ճայթում 100,000 ժողովուրդ կհավաքվի։ Ես չեմ կարծում, որ չգիտեմ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը այսօր միայն 2000 սկզբնական կազմակերպություն ունի, որ ժողովներ են անում, էլ չեմ ասում շրջանային և տարածքային կազմակերպությունները։ Շատ դեպքերում չափավոր խոսքերի կոչեր եմ լսել, որ չի կարելի և անհրաժեշտություն չկա երկրորդ քաղաքական ուժի հասցեին, երկրորդ քաղաքական ուժի ղեկավարի հասցեին գնահատականներ հնչեցնել։ Ես պետք է ասեմ, որ մենք հանրապետականներս երբեք չենք մտել անձնական դաշտ, մենք երբեք չենք մտել քաղաքական վիրավորանքների դաշտ, բայց արի ուտես, երբ որ հնչեցրել ես քաղաքական գնահատականներ, ձեր նշած պերսոնան իր լամուկներով միանգամից հրահանգավորված սկսել են ազդական վիրավորանքների տարապ։ Խոսքի մասին չի, խոսքը և ընդդիմության մասին է, և սովորական քաղաքացիների մասին է։ Մենք որպես կուսակցություն, որ ինչպես դուք եք նշել հաղորդ համագումարում, Հայաստանի անկախ պետականության անկյունաքարերից մեկն է, շատ լավ գիտակցել ենք, որ վատ խաղաղությունը լավ պատերազմից լավ է, բայց աստվածաշնչային ճշմարտություն կա, իսկ խոզերի առջև մարգարիտներ փռում են, ոչ, խոզերի առջև մարգարիտներ չեն փռում, ներում են նրան, ով որ ներողամտություն է հայցում։ Ես գտնում եմ, որ ես անձիտեմ ոչ մի բան չունեմ, խնդրում եմ իմ ընկերները ճիշտ ընկալեն, անձիտեմ ոչ մի խնդրի չունենք, բազմ անգամներ ասել եմ, որ քաղաքականությամբ պետք է զբաղվեն քաղաքական գործիչները, չի կարելի ամեն ինչ տանել այլ ճանապարհով։ Եվ այո, հայ ժողովրդի նման մշակութաստեղծ ազգի համար ընդունելի չէ, վիրավորական է, երբ որ նման գործիչները ունեն այդ հավակնությունները, հետ դնում են մի կողմ, բայց բառապաշարը իրոք մարդիկ դեմ դու դեպքը խառնեն իրար։ Ես ուզում եմ այն ոսե ձեկնիկի պատմությունն էլ է, արդեն Դոդի Գագոն իսկականից էթերի ազատամարտիկների հարդեն ճամբարներ աստարքե, մեկի փոխարեն մերքուատ բացեց, երբ որ նա բացեր էր, ես խնդրեցիմ Հանրապետության նախագահին Սարոյան Սեյանը միջամտեց, Աբրամյան Հովիկը, որ այդ տղա դու քո գործով զբաղվ էլի, թե մի սպորտսմեներ են վաղ, թե քաղաքական գործիչ էր, ես միջևին պիտի չեմ, դու գոնե գիտեք սպորտսմենա, վերջ այդ մարդը տեղը չբերեց, մեկ օր էլ առաջ ժողովի վաղ քնավ, այն Բայուշկեն երգեց, հետո ցույցին տվե, Յանի Ծաղիր Ռոբեն արդեն ֆիդայինա, 92 թվին իր աղբորի թողը փախե, 92 թվի ծեսքում միջև Ղարաբաղի տեղն էլ չեն իմացել դրանք, չեմ ուզում ուրիշ բաներ ասել, ոչ թե միայն քաղաքական դաշտ է, երկիր աղավաղեր են, իսկ ես սա այդ անկախությունը, պետականությունը հազարավոր տղերք արյուն են տվել իրենց կյանքը, մենք այդ երկրում անկախության տերերն ենք, արմատները, իմ երկու եղբայրները, հարազատները, շատ-շատ ընկերներ, արյունը դիակը Ղարաբաղում չի չորացել սահմանների վրա, իսկ դրանք խաղում են։ Ես ուզում եմ վստահեցնել ձեզ, որ ձեր որոշումը ոչ թե միայն իրան գտնել, անկախ դրանից ով ուզում է ես երկրի անկախությունը փորձի վնասի, միանշանակ Պոլնի պիտի պատասխանատվություն կրի։ Քաղաքական դաշտն են մարդկանց տալիս են գաղափարի մար, չեն տալի ով ինչ ուզեն անի, միլիարդատեր դառնան ու ասեն էսի չէ, սենց չին ես, ոսոր իրանց պապերը Մանթաշովի թոռնեն են էլ է։ Պատերազմի ժամանակ էլ գիտենք որտեղ ոնց են նստացել, ինչ են արել կամ ինչ գործ ու։
իսկ այսօր ազատամարտիկները հանում գրկում Ղարաբաղ գնացել ես ձերդ եմ։ Ես ուզում եմ բոլորիդ վստահեցնել, որ երկրապա կամավորականները Աշոտ Նավասարյանից բռնած մինչև Վազգեն Սարգսյանը, մեր հիմնադիր նախագահն Վարչան անդամ Անդրանիկ Մարգարյանը, այսօրվա Հանրապետության նախագահ երկրապա անդամ ազատամարտիկ, մենք միանշանակ ձեր կողին ենք կանգնելու, համ չակ ուժնա ձեր ձեռը, համ մեխ ամնալը, ոնց ուզում եք օգտագործել։ Շնորհակալություն։ Քաղաքական պայքարի որակների մասին խոսեց և շատ ճիշտ խոսեց։ Իսկապես մենք շատ երևի ամեն մեկս առանձին ձեզ հետ, միմյանց միջև առիթ ունեցել ենք խոսելու։ Քաղաքական պայքարի որակների առումով մենք իսկապես գահավիժման ճանապարհին ենք, որտեվ մի կողմից հասկանալի չի քո ընդդիմախոսը, ինչ քաղաքական տեսակետ ունի այս կամ այն հարցի վերաբերյալ։ Օրինաչափ հարցեր են առաջանում, նույն մեր ընտրողների հետ մեր շփումներում մենք չենք կարող ազնիվ գնահատականներ տալ։ Մարդկա հարցնում Հայաստանի որպես պետություն և Արցախը միասին առաջին 10 առաջնահերթությունները որոնք են խնդիրների։ Էլը մի հատ ասենք Ծառուկյան Գարգոն կանգնի և այդ 10 առաջնահերթությունների վերաբերյալ գոնե մոտավոր պատկերացում այդ մարդը չունի։ Եվ ստեղ աբսոլյուտ շատ վատա, որ այդ մարդը ընդհանրապես, չգիտեմ ում թույլտվությամբ, չգիտեմ ինչ գործոնների հաշվին, երկրում ընկալվել է, սկսել է ընկալվել որպես քաղաքական գործիչ։ Որտեվ այս երկիրը քաղաքական գործիչների պատկառելի սերունդ է տվել Արցախյան ազատամարտի արդյունքում և այլն, և այլն։ Այս կիսափնտի վիճակով ինչ-որ անհասկանալի մտքեր ասել, շարադրել և այլն, այս ամենը շատ ավելի շվաղ պետք է լիներ, հիմա էլ ուշացած չի իհարկե։ Միջազգային վարկի մասին, պարոն նախագահ, խոսեցիք, ԵԽԽՎ-ում իհարկե շատ բարդ է պատկերացնել, բայց մինչև այդ շատ բարդ է պատկերացնել նույնիսկ 5-րդ դասարանում աշակերտի կարգավիճակով, մինչև ԵԽԽՎ-ում։ Հիմա այդ մարդը մեծատար ճնու փոքրատար ձն չի կարողանում տարբերել, բայց բոլորս կարծես մինչև հիմա աչք ենք փակել, բանտեղ չեն դնում, շուշ հազար հանգամանքներից ելնելով։ Մի տարի առաջ Եվրախորհրդանի փոխնախագահի հետ հանդիպման էին, հեռուստատեսություններով լուսաբանեցին, ցույց տվեցին, Եվրախորհրդանը ունի 15 փոխնախագահ, պարոն Ավրամյանը ներկա է և շատ լավ գիտի այդ ամեն ինչի մասին։ Մի փոխնախագահ ճարել, բերել, նստացնել մի սենյակ 10 հոգով լսվել գլխին ու նախկին արտգործնախարարն էլ չամաչի դրանից ինքն էլ ներկա լինի, սա նաև մեր պետության պատիվն է, պատիվը մենակ են իրանց իմացած է չի, պետություններն է արժանապատվություն ունեն։ Ես չեմ ուզում անդրադառնալ պարոն Ծառուկյանի վերջի ելույթում արտահայտված գոհարներին, ես ուղղակի ուզում եմ ասեմ այն հատվածի մասին, որը ուղղակի խփում է մեր ազգային անվտանգությանը։ Պարոն Ծառուկյանը իր ելույթի ամենասկզբում ուղարկում է հիմնական մեսիջը, ուղերձը։ Ինքը ասում է, ստեղծված իրավիճակում իշխանությունների ցանկացած անզգուշ քայլ, ցանկացած անզգուշ խոսք կարող է փողոց հանել 100 հազարավոր մարդկանց։ Ըստ էության սա շանտաժ է, շանտաժ, որին եթե դոմինանտ քաղաքական ուժը գնում է, ապա ինքը դոմինանտ լինելու իրավունք չունի, որտեվ որևէ պետություն ունենալով այդպիսի քաղաքական ուժ, ինքը կարող է գնալ միայն դեպի կործանում։ Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում մենք ունենք ընդհանրապես մեկ ընտրություն, կամ գնում ենք այդ շանտաժին, կամ հավատարիմ ենք մնում մեր կոչմանը և պայքարում ենք մեր պետության ազգային անվտանգության համար։ Տեղեկատվական շրջանառության մեջ է դրված Իվանիշվիլի Ծառուկյան, այսպես համեմատական։ Ներեցեք, բայց Իվանիշվիլի կենսագրությունը չի սկսվում 33 տարեկանից, Իվանիշվիլին իր կապիտալը չի կուտակել Վրաստանի հաշվին, և ցանկացած պահին Իվանիշվիլին կարող է պրոֆեսիոնալ լրագրողի հարցերին պատասխանել, սկսած Վրաստանի տնտեսության ապագայից մինչև աշխարհակաղակական խնդիրներ, և որ շատ կարևոր է, այդ պատասխանները զավեշտալի չեն լինի։ Պարոն նախագահ, դուք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի օրինակը բերեցիք։ Ես կցանկանայի օրինակ պատկերացնել գլխավոր շտաբի օպերատիվ մարտավարական քննարկումներին ռազմական համազգեստով մասնակցությունը։ Երբ որ պետք է հարցեր տրվեն քննարկումներին, մասնակցի, առաջադրանքներ տրվեն, իրոք ծիծաղելի է և զավեշտալի է։ Կարծում եմ, աշխարհի ցանկացած երկրում էլ կան մեծահարուստ մարդիկ, որոնք ունեն այսպես աշխարհացունց քաղաքական ամբիցիաներ, քմահաճույքներ,
Բայց հասարակության հասունությունը եւ պետության ուժը այնտեղ է դրսեւորվում, որ կամ այդ մարդիկ են իրենց տեղը իմանում, կամ պետությունը եւ հասարակությունը իրենց տեղը ցույց են տալիս։ Ինչ են կանում, հա, ընդամենը Դոդի Գագոյին տարիներ շարունակ վերածեցինք պարոն Ծառուկյանի, հիմա հակառակ պրոցեսն են կանում։ Ուրիշ ոչ մի բան քաղաքական իմաստով տեղի չի ունենալու։ Եթե սպասում ենք, որ շանս տան կամ ներենք, հա, ուզում եմ Աստվածաշնչյան մի առաք հիշեցնեմ, անառակ որդու վերադարձը, հա։ Զուգահեռները գուցե շատ հաճախ տեղին չեն, բայց երբ եկավ այդ դավաճանը հետ, եւ ուրիշ ոչինչ չուներ, ոչինչ չուներ, ոչ թե ֆայմեց, ոչ թե մտափոխվեց, ոչ թե Աստված գիշերն եկավ իրան ուղղորդեց, չէ, ամբողջը կորցրեց, հետո եկավ հորվոտերը։ Ծառուկյանին նախագան չի քաղաքական իմաստով ծնել, հա, բայց վերցրեց իր վրա պատասխանատվությունը, այդ ներողությունը հայցելով նաև իր գործընկերներից այս վերջի տարիների հանդուրժողականության համար։ Ծառուկյանին ով որ ծնելա, մենք բոլորս լավ գիտենք, իրենք էլ պետք է պատասխան տան ու ներողություն խնդրեն, թե ինչ չարիք են բերել մեր երկրի քաղաքական դաշտ, եւ այս հրեշը, որը երկար ժամանակ Կոլբայի մեջ, ես սիրում եմ այս անվանումը իր դեպքում, Կոլբայի մեջ աճացնում ենք, ասում ենք, վայ, այս հրեշի մոտ մի ոտել ավելացավ, մի գլուխել ավելացավ, բայց ինքը դեռ Կոլբայի մեջ, հա, Ծաղկաձորյան համաժողովին դուրս եկավ, դուրս եկավ, բայց բախտերս բերելա, ես էլ եմ ասա, 7 ամսե կանա, լրիվ կենսունակ չի, հետևաբար քանի ժամանակն է, այս ժամանակը հիմա է, այդ գործողությունները պետք է ամբողջությամբ իրականացվեն, առանց խղճի խայթի, առանց ավելորդ զգացողությունների, որոնք իբր մեզ ավելի փափկասուն ու քաղաքակիրթ են դարձնում, որովհետև քաղաքակրթության նորմը նախ եւ առաջ կրթական ցենզն է եւ օրենքի ուժը։ Ես վստահ եմ, որ այն ինչի մասին մենք խոսեցին, իրականացվել է բացառապես օրենքի ուժով եւ քաղաքակրթության երկրորդ դրսեւորումով՝ բարեկրթությամբ եւ կրթական ցենզով։ Մենք նենց ենք զարմանում այդ մարդու արածներից, որ կարծեք թե ժողովուրդը պատահական է այդ անունը կցել, կպցրել Դոդի Գագո։ Անունը արդեն ամեն ինչ ասում է այդ մարդու մասին։ Այսինքն որևէ զարմանք մեր համար, գոնե մեր համար չկա։ Եվ Ծառուկյան Գագիկը ոչ թե քաղաքական երևույթ է, թույլ տվեք որպես բժիշկ չհամաձայնել, այլ հիվանդություն է քաղաքականության մեջ, եւ այդ հիվանդությունից օր առաջ պետք է ազատվել, եւ ցանկացած հիվանդությունից երբ որ բժիշկները փորձում են ազատվել, չեն ցավում անգամ հիվանդին կորցնելուց, որովհետեւ իրենք փրկում են ավելի մեծ դաշտ, եւ սա այդ դեպքն է։ Ինչ ասել է քաղաքական կոնսոլիդացիա մի մարդու հետ, որը քաղաքական բարի իմաստը ամբողջությամբ չի կարող ներկայացնել։ Ինչ ասել է, մտածում է այդ մարդը, երբ եք տեսել ինքը մտածի, այսինքն ինչի մասին ենք մենք խոսում, ինչի մասին ենք մենք ցավում, ում համար ենք մենք ցավում։ Պարոն նախագահ, ոչ միայն համաձայն եմ ու ողջունում եմ, այլ կիսում եմ ցանկացած բառու տար, հələ իմ կողմից էլ եթե թույլ տայեք մի քանի շատ ավելի շատ բաներ կասեի, բայց գիտեմ ոնց որ միշտ թույլ չեք տա։ Քաղաքական դաշտը հիվանդացել է, կառողջացնենք, ու սրանից հետո էլ պրոֆիլակտիկ բոլոր մեթոդները կկիրառենք, որ նման հիվանդություններ քաղաքական դաշտում չհայտնվեն։ Եվ այստեղ նստած են քաղաքական դաշտի լավագույն բժիշկները, ես ուղղակի խնդրում եմ մեր բժիշկներին, որպեսզի իրենք էլ ցանկացած նման հիվանդություն արագ բացահայտեն եւ կանխարգելիչ բոլոր միջոցառումները իրականացնեն։ Շնորհակալություն։ Մենք անընդհատ լսում ենք մի քննադատություն, որը շատ ավելի մեծ հաջողությամբ կարելի էր հասցեագրել մեզ քննադատողներին, բայց մենք այդ քննադատությունը հնչում էր մեր հասցեին, եւ մենք շատ անգամ պարզապես ընդունված նորմի իմաստով, ուրեմն մեծ ահոգությամբ, հանդուրժողաբար, լայնախոհաբար լրում էինք, ասում էինք, մեր օպոզիցիոն դաշտն է կայանում, մեր օպոզիցիոն գործընկերներն են կայանում։